Ողջույն բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացել են մեզ, Հանրային ռադիոյի ուղիղ եթերում ենք Մոր եւ Մանկանանկյուն հաղորդման թողարկումն է եւ առաջիկա 40 րոպեների ընթացքում ձեզ հետ կլինենք ես, լրագրող Լուսի Քոչարյանս եւ ֆրանսիական հոգեվելուծական դպրոցի հոգեթերապևտ մանկական հոգեբան Բանալի ընտանիքի կենտրոնի հիմնադիր Նարինե Իսրայելյանը, բարև ձեզ Տիկին Իսրայելյան։ Բարև ձեզ։ Կապը կարծես շատ լավն է։ Խնդիր չկա, ես ձեզ շատ լավ եմ զգում, ուզում եմ ավելացնել, որ այս տարի վերջին անգամ ենք զրուցում Մոր եւ Մանկանանկյուն հաղորդման շրջանակում եւ եկող տարվանից արդեն ձեզ հետ կհանդիպենք, մշտապես կխոսենք եւ կքննարկենք ծնողավարական, հոգեբանական եւ հոգեվելուծական տարբեր թեմաներ։ Ես առողջ եմ հաղորդման շրջանակում Arm Radio.am կայքի on-line ռեժիմով եւս մեզ կարող եք լսել, հարգելի ունկնդիրներ, այնտեղ եւս մենք հասանելի ենք, զայնագրություն, տեսագրությունները տեղադրվում են այս կայքում, կոնկրետ այս եթերը կարծում կտեղադրվի Մոր եւ Մանկանանկյուն հաղորդման պահոցում արդեն։ Տիկին Իսրայելյան, այսօր որոշեցինք ամփոփել տարին, ինչպես արդեն արել ենք 4 տարի շարունակ, այսօր եւս փորձենք ամփոփել ու հասկանանք, թե ինչ խնդիրների հետ ենք առնչվել 2021-ին, հատկապես շեշտը դնելով իհարկե երեխաների, ծնող զավակ կապերի եւ հասարակության տարբեր միկրոմիջավայրերում նրանց դրսևորումների ու էլի խնդիրների վերաբերյալ ու նաև հասկանանք 2022-ին ըստ այդմ ինչեր կան անելու, ինչ խնդիրների վրա շեշտադրումներ, ինչին ուշադրություն դարձնել, ձեր ուղղորդումները, խորհուրդները մամա-պապաներին, տատիկ-պապիկներին, մանկավարժներին, բոլոր երեխաների հետ աշխատող բոլոր մեծահասակներին։ Սկսենք ամփոփել թերևս 2021-ը։ Ինչ է կարծում Հատկապես ինչ դժվարություններ կային 2021-ին ու արդյոք ստացվել է հաղթահարել թե ոչ։ Ձեր պրիզման շատ մեծ է, դուք աշխատում եք տասնյակ հարյուրավոր հայ ընտանիքների, այդ թվում եւ արտասահմանում բնակվող ընտանիքների հետ եւ ձեզ մոտ վիճակագրություն է հավաքվում, այնպես որ ձեզ լսենք։ Համաձայն եմ Լուսինե ջան եւ ես նույնպես շնորհակալ լինեմ մեր հաղորդմանը Մոր եւ Մանկան, որը 5 տարի ավել 5 տարուց ավել մենք եթերում ենք, այո։ Ամեն շաբաթ ես շատ լավ հիշում եմ, մենք սեպտեմբերին սկսեցինք 5 տարի առաջ, այնպես որ այո բավականին կարծում եմ արդյունավետ եղավ այս համագործակցությունը շրջան տարիների մի ամբողջ այսպես պահոց հավաքվեց գիտելիքային շատ արձագանքներ ունեմ մինչ այսօր էլ թե ինչպիսի հարցերի շուրջ մենք կարողացել ենք զրուցել այս տարիներին եւ համաձայն եմ, որ մենք Մոր եւ Մանկանանկյուն շրջանակից դուրս ենք եկել դեպի առողջության շրջանակ, ավելի շատ հարցեր ենք ստանում նաեւ հոգեբանական առողջության վերաբերյալ եւ տարբեր տարիքների ընդ որում, տարիքի երեխաների, իհարկե դեռահասների, անգամ մեծերի վերաբերյալ, այնպես որ ամեն հարցերը, պատասխանները եւ նաեւ այդ առիթով իմ ուսումնասիրությունները, թե ինչպիսին է վիճակը մեզ մոտ դուրսը գիտության մեջ, կիրառման մեջ, այս բոլորը համաձայն եմ, որ հուշեցին մեզ ավելի այսպես ուղղորդված ես առողջ եմ իմ մեջ եւս մեկ օր ավելացնել, որը կլինի հոգեբանական եւ այդտեղ մենք կարողանանք ավելի մեծ շրջանակով հարցեր ուսումնասիրել եւ այնտեղ որտեղ այսպես կոչված հոգեսոմատիկ խնդիրներ նաև կարող ենք վերլուծել, որոնք այսօր շատ արտահայտված են, թե ինչպես են կարողանում այսօր եւ երեխաները եւ մեծերը իրենց հոգեբանական որոշակի խնդիրների արտացոլումը դեպի ֆիզիկական առողջություն, վարք,
այդպիսի դրսևորումներով ճանաչեն եւ կարողանան այստեղել հնարավորինս կառավարեն իրենց եւ զգացմունքները եւ մտքերը եւ վարքը այդ հետաքրքիր աշխատանքը կարծում եմ կշարունակենք մյուս տարի, իսկ այս տարի ասենք, որ իհարկե բավականին դժվար մեր աշխատանքի համար ծանրաբեռնված տարի էր այն առումով, որ հոգեբանական խնդիրների ծավալը բավականին արտահայտված մեծ էր բոլոր տարիքի երեխաների մոտ, իրենց ծնողների, մեծահասակների մոտ, թե ինչպես կարելի է գտնել այն ներդաշնակության դաշտը, որտեղ կարելի է օգնել ընտանիքի տարբեր տարիքի անդամներին, առավել եւս երեխաներին եւ նորից շեշտենք դեռահասներին, որովհետեւ մենք հիմա շատ հաճախ ենք խոսում այն խնդիրների մասին, որոնք երեխա տարիքից գալիս են եւ շատ ավելի մաքսիմալիստական, մասնագիտական լեզվով մանիֆեստացիոն տարբերակով, արտահայտված ցուցադրման տարբերակով ի հայտ են գալիս այդ տարիքում եւ ինչպիսի արդեն հարաբերություններում զգացումների դրսևորման մեջ խնդիրներ կարող են առաջացնել ընտանիքում եւ ընտանիքից դուրս բոլոր այն միջավայրերում, որտեղ հայտնվում են մեր երեխաները, դեռահասները, այնպես որ այստեղ եւ ուսումնասիրություն եւ բարեբախտաբար դրական արդյունքների այսպես հավաքածու ունենք, թե ինչպես կարելի է օգնել երեխաներին, դեռահասներին, ընտանիքում մեծահասակներին ընդհանրապես ճանաչելով եւ ճանաչելու արդյունքում կառավարելով իրենց զգացմունքային դաշտը կարողանալ հարաբերություններում խուսափել կոնֆլիկտային, վախային միջավայր ստեղծելուց, որովհետև շատ հարցերի պատասխաններ մեզ օգնում են դառնալ զգույշ, ուշադիր, բայց ոչ վախեցած։ Եվ սկսենք նրանից, որ խնդիրների մեծ մասը մեզ համար դառնում են բարդույթ, երբ մենք ասում ենք, չգիտեմ ինչ անեմ տվյալ խնդրի շուրջ։ Անորոշության զգացումը, այսինքն, ավելի շատ, քան օրինակ թեկուզ վատ տեսլականը, թեկուզ մենք, եթե գիտենք մեզ բացասական բան է սպասվում։ Միանշանակ, եկեք շատ բարձունակ օրինակ վերցնենք, եթե մենք պետք է գնանք անտառ, որևէ խնդրով կամ այնտեղ սունկ հավաքելու կամ որս անելու կամ զբոսնելու կապ չունի, եթե պիտի գնանք անտառ, եթե մենք բացարձակ գիտենք անտառում սպասվող մեզ վտանգները, միևնույնն է գնում ենք եւ պատրաստ ենք այնտեղ զգույշ լինել, ուշադիր լինել եւ մեր ուզած խնդիրը լուծել այն ինչի համար են գնացել։ Իսկ եթե մենք չգիտենք ինչ է մեզ այնտեղ սպասվում, անգամ ամենալուսավոր, ամենալավ, ջերմ, բացատում կարող ենք մեզ զգալ վախեցած, լարված եւ անգամ խուճապի մատնված։ Այնպես որ սա ես շատ բարձ օրինակը բերեցի, որ պատկերացնենք տեղադրենք դա ընդհանրապես մեր զգացումների, մտքերի եւ վարքի դրսևորման տարբեր ոլորտներում կապի հետ եւ տեսնենք, որ այնտեղ որտեղ անգամ դժվարությունները մեզ համար գիտակցված են, մենք ավելի հստակ ենք ձևավորում մեր վարքը եւ շատ հաճախ խոճապի ենք մատնվում այնտեղ, որտեղ գուցե խնդիրը բավականին պարզ է, լուծելի է, բայց մենք մեզ համար այսպես որոշել ենք, որ չգիտեմ ինչ անեմ, պաշտպանություն պետք է լինի, կարծում եմ, որ շատերս ենք հանդիպում այդ ուսի շարժումը, ես իմ չգիտեմ այդպիսի պաշտպանությունները, որոնք օգտագործելիս մենք ինքներս մեզ հասցնում ենք խոճապի, որովհետև ամենամեծ վախային դաշտը դա չիմանալն է։ Այո։ Այն դեպքում չիմացությունը լուրջ խնդիր է առաջացնում։ Մենք գիտենք, պարզ է, ավելի պատրաստ ենք լուծումներ գտնելու։ Դե պետք է ասեմ, որ իմ ուսումնասիրությունները մեր երեխաների վերաբերյալ, մեր դեռահասների վերաբերյալ
ունեմ այսպիսի հաստատում, շատ խելացի են մեր երեխաները, շատ մտածող են, շատ զգացմունքային են, շատ միտված են շփման եւ այնտեղ որտեղ իրենք դա անում են ունենալով կառավարիչներ, ճանաչելով իրենց եւ ճանաչելով իրենց ընտանիքից եկող հարաբերությունների կապերի ինչպիսին լինելը, իրենք շատ ավելի կողմնորոշվող են, շատ ավելի հստակ են տնից դուրս շփման մեջ տանը եւս իհարկե եւ անգամ այսպիսի կիրառական ամփոփում անեմ, շատ ավելի քիչ են միայն հեռախոսով շփվում աշխարհի հետ կամ համակարգչով, то есть այդ գadget տարբերակով եւ շատ ավելի հաճույքով են շփվում իրար հետ իրականում Սա էլ ունենք որպես ուսումնասիրություն, այո, ուզում էի էլի ձևակերպում ձեզնից ստանանք, թե այս անցնող տարում ինչ հիմնական 1-2 լուրջ խնդիր դուք դուրս կբերեիք, որոնք ըստ ձեր դիտարկման ավելի առանձնահատուկ էին, տարբերվող էին այլ տարիների համեմատ, հատկապես ծնող-զավակ հարաբերություններում։ Երևի նորություն չեմ ասի, որ մենք ամեն տարի, ուղղակի ես ձեզ ճանաչում եմ արդեն 10 տարուց ավելին եւ տեղյակ եմ ձեր աշխատանքային մասնագիտական, այսպես գործունեությունից, հայտարարություններից, մասնագիտական եզրակացություններից, որոնք արձագանք են գտնում մասնագիտական ոլորտում, չգիտեմ, մանկավարժության, կրթության բոլոր ոլորտներում, ես տեսնում եմ, որ ամեն տարի մենք այնպիսի արագությամբ նոր խնդիրներ ու նոր փոփոխություններ ենք ունենում ծնողներ, մամա-զավակ հարաբերություններում, որ այսպես այլայլված ենք մնում, չենք պատկերացնում, լավ, այս հարցին ոնց պետք է մոտենալ։ Ես գիտեմ, որ դուք արտասահմանյան փորձն եք ուսումնասիրում, վերջին ինչ-որ վիճակագրություններ, եզրակացություններ, նորություններին եք հետևում եւ այդ ամենը փորձում եք իհարկե ադապտացնել, կիրառել մեր հայաստանյան իրավիճակի ու ընտանիքների վրա։ Ինչ փոփոխություններ, այո, հիմնականում կնկատեք այս տարվա համար։ Նաև ավելացնեմ ոչ միայն մասնագիտական փորձը, թե տարբեր երկրներում ինչպես է դա լինում, նաև մեր հայ ընտանիքների տարբեր երկրներում ապրող իրենց վերաբերմունքը այնտեղի հարաբերություններին, տարբեր հաստատություններում կլինի դա մանկական փոքր տարիքի հաստատություն, կլինի դպրոց, կլինի ուսումնական բարձրագույն հաստատություն, ընտանիքում հարաբերություններ, հարևանների հետ հարաբերություններ։ Ամենից տեղյակ եք։ Այո, ես փորձում եմ ուսումնասիրել, որովհետև մեր ուղղվածությունը, մեր անելիքը դա ոչ միայն Հայաստանում ապրող մեր հայ ընտանիքներին է ուղղված, այլ նաև այն ամբողջ այսպես կոչված հայությանը, որը աշխարհով մեկ սփռված է։ Եվ դուք էլի մենք ու ձեր դուրսուներս չեք անում։ Ինչպես չեմ անում, որովհետև ինձ համար բոլոր հայ բալիկները մեր բոլորիս են։ Այո, բոլորինը մերն են։ Այո, երեխաներն են, դեռահասներն են եւ բավականին մոտ են իրենց զգացմունքային դաշտի կառավարիչներ, գիտելիքներ փնտրելու տարբերակները, այնպես որ իհարկե բոլորը մենք ենք։ Պետք է ասեմ, Լուսինե, որ երկու խնդիր, որը շատ այսպես արագ այս տարի ներխուժեց մեր եւ արտահայտվեց, դա մեկը աշխատող մայրիկ եւ անհանգիստ մայրիկը իր երեխայի հետ հարաբերություններում, ինչքան է հասցնում իր երեխայի հետ շփվել, ճանաչել, իրեն զգացմունքային աշխարհը պատկերացնել, թե ինչպես պետք է օգնի նրան, եւ երկրորդը դա դպրոցը ուսումը, որը այսօրվա երեխաների համար բավականին մեխանիկական է դարձել, ցավով պետք է ասեմ, պանդեմիայի արդյունքում թե ոչ միայն այս պանդեմիայի տան ուսուցման, հեռավար ուսուցման դրա առումով, բոլոր առումներով եւ որովհետեւ այո on-line դաշտը այս առումով շատացավ եւ երեխաների մոտ այդ տարբեր տարիքի իհարկե երեխաների մոտ
առավել եւս տարական դասարանի երեխաների մոտ այդ աշակերտ լինելու սովորույթը չհասցրեց ձևավորվի եւ տանից իրենց համար աշակերտ ուսուցիչ հարաբերությունը ավելի դժվար պատկերացնելի եղավ բացի դրանից գիտելիքը որը կա այսօրվա դասագրքերում եւ գիտելիքի մատուցման տարբերակը, որը կա այսօր, բավականին տարբերվում է այն ավելի հեշտ, ավելի մատչելի, ավելի մեծ ծավալով գիտելիքի մատուցման հետ, որը կա ինտերնետ կոչվածում, դա եւս բևեռվեց երեխաների համար եւ քանի գնում է բևեռվում է եւ իրենց մոտ այսօրվա աշխարհը ճանաչելու ես եւ շրջապատող ինձ աշխարհը ճանաչելու համար առաջացավ այնպիսի ալտերնատիվ տարբերակ եւ դուք շատ ճիշտ եք առավել եւս եթե ընդհանրապես կրթությունը կարող է լինել on-line օգտագործվելով գadget տարբերակները կնշանակի այդ գadget-ի հետ շփումը երեխաների մոտ ավելի լայն կիրառում ստացավ եւ իրենք ավելի պատրաստ են այսօր նաեւ այդպես ճանաչել եւ իրենց հասակակիցներին եւ շփվել հասակակիցների հետ այնպես որ այստեղ այս երկու խնդիրը շատ տեսանելի դարձավ ոչ միայն որպես միայն բացասական խնդիր այլ նաեւ լուծելի խնդիր տեսեք, եթե գալիս է դեռահաս, որը ասում է, ես շատ լավ ընկերներ ունեմ, որոնք ապրում են Անգլիայում, Ամերիկայում, Եվրոպայի, Ռուսաստանում, տարբեր երկրներով, եւ մենք ամեն երեկո որևէ խաղի շուրջ, որևէ գիտելիքի շուրջ շփվում ենք, եւ դա իրենք տեսնում են որպես բավականին մտերիմ ընկերություն, որովհետեւ կիսվում են իրենց մտքերով, իրենց առաջարկներով, իրենց զգացումներով, տեսեք թե ինչպիսի նոր առաջարկ է մեզ համար, մեծահասակներից, ծնողներիս համար, իրենց հետ միասին ճանաչել այդ ընկերությունը, այդ մեծ աշխարհի առաջարկը եւ ոչ մեխանիկական մերժումով կամ մյուս ծայրահեղ վստահելով թույլ տալ, որ այսպիսի հարաբերություններում իրենք հայտնվեն մենակ, այնպես որ եւ այս առաջարկը, որը երեխաների կողմից այս առաջարկը, դե ասեք ինձ, թե ինչ է նշանակում այս մեծ ինչ շրջապատող աշխարհը եւ ինչպիսին ես պետք է լինեմ այդ աշխարհում հարաբերություններում, պետք է շատ արագ ներթափանցի դպրոց եւ այնտեղ էլ երեխաներին կարողանան այստեղ ընկերակցեն եւ օգնեն այսպիսի գիտելիքի եւ շփման դաշտում լինել պաշտպանված, խելացի զգացումները կառավարող այնպես որ ես այս տարին տեսա այդպիսի մի շատ հավաքական, ստատիստիկ ինձ համար հավաքական հաճախ հանդիպող երևի եւ լուծում պահանջող ձեզ էլ հարցնում են դե ասեք ինչ անենք Իսկ հենց ինձ 13 տարեկան դեռահաս աղջիկ հարցնում է այ գիտեք ինչ ես մասնակցեցի մի զրույցի ինտերնետ հարթակում զրույցի այնտեղ ես մի կատակ արեցի որը իմ ընկերները չհասկացան ինձ արեցին այդ կատակի շուրջ նկատողություն որովհետև այնտեղ եղավ նեղացող Հետո մենք դրա մասին զրուցեցինք, խոսեցինք, հասկացանք իրար եւ ես իրեն լսելով մտածեցի թե տեսեք եւ ինձ համար որպես մասնագետի եւ հետո ուսուցիչների համար եւ առավել եւս ծնողների համար սա ինչ հստակ խնդիր է կարողանալ իրեն կողմնորոշել, որովհետեւ հաջորդ իր հարցն էր. Ինչ անեմ այս դեպքերում Ինչպես ես շփվեմ, ինչպես նույն կատակեմ, ինչպես մասնակցեմ տարբեր խնդիրների վերլուծության մեջ, ինչպես կարծիք հայտնեմ կամ նախապես կանխագուշակեմ իմ այդ կատակում դուր կգամ, դուր չի գա եւ ես ինչ նկատողությունների կարժանանամ։ Տիկին Իսրայելյան, սրանք սպეციფიկ են դառնում հենց on-line հարթակի համար, թե միշտ էլ եղել են այսպիսի հարցեր փոքրերի կողմից դեպի մեծահասակները։ Մոդել դուրս բերելու համար։
միշտ էլ եղել են այս հարցերը եւ այս հարցերը սկսվել են մոտ 4 տարեկանից երեխաների մոտ մենք դրա մասին զրուցել ենք երբ իրենք սկսում են ուշադիր դառնալ իրենց շրջապատող աշխարհին մի քիչ էլ մեծանալով սկսում են արդեն պատկերացնելով ճանաչել աշխարհը то есть մտնում են абստրակտ մտածողության դաշտ եւ այս հարցերը միշտ են եղել մեծացել է ծավալը այն գիտելիքի այն գիտելիքի, որը իրենց համար կոչվում է ինձ շրջապատող աշխարհ, այստեղ է խնդիրը, թե չէ երեխաները այդ հարցերը միշտ են ունեցել եւ մենք այն ծավալի մեջ ինչ է նշանակում իրենց շրջապատող աշխարհը եւ նաեւ ինչ է նշանակում մեր շրջապատող աշխարհը բավականին մոտ ենք եղել իրար եւ ավելի հստակ կարողացել ենք իրենց հետ ուսումնասիրել այդ շրջապատող մեզ աշխարհը եւ ունենալ իրենց համար արդեն կյանքի փորձով ապահովված պատասխաններ հիմա դուք չունեք այդպիսի Հիմա չկան այդպիսի պատրաստի պատասխաններ եւ դուք դեռ պետք է հասկանաք ինչն է այսօրվա նմանատիպ իրավիճակների առանձնահատկությունը եւ դուրս բերեք նոր առաջարկներ ու նոր պատասխաններ, թե հոգեբանությունն արդեն ամեն դեպքում ունի ինչ որ լուծումներ։ Դե եկեք որոշենք, որ հոգեբանությունը դա եւս էմպիրիկ կոչվող, փորձով ապահովված դինամիկ շարժվող դինամիկ շարժվող մարդաբանության մի ուղղություն, որը իհարկե մարդ բնություն, մարդ հարաբերության մեջ միշտ դինամիկ է, միշտ զարգացող է, միշտ փոփոխվող է եւ ամեն նոր պատմության հատվածում նոր առաջարկի հետ նոր լուծումներ պահանջող է, այնպես որ իհարկե այն հարցերը եւ այն պատասխանները, որոնք այժմյան են, իրենք նոր ուսումնասիրություններ են պահանջում Այն ինչ բնությունից մեզ տրված է, դա մեզ հետ գալիս է։ Այն ինչ ժամանակների հետ նոր առաջարկ է հանդիսանում մեզ համար եւ պարտադրում է ունենալ նոր մոտեցումներ, նոր պատասխաններ, դրանք իհարկե պետք է ուսումնասիրվեն, պետք է անգամ փորձառություն անցնեն եւ նոր դառնան հստակ գիտելիք, փոխանցվող գիտելիք։ Այնպես որ կարծում եմ թեստավորում պետք է անցնեն, դեռ հասկանանք ինչպես է աշխատում։ Իհարկե, ուղղակի այնքան արագ է փոխվում ամեն ինչ Տիկին Իսրայելյան, օրինակ այսօրվա առաջարկը ոչ մի երաշխիք չկա, որ արդիական կմնա, արդյունավետ կմնա ընդամենը կես տարի հետոյի համար։ Այսպիսի մի խնդիր կա եւ այսպես կամած անցում անենք հենց հաջորդ տարվան Ես միանգամայն վստահ եմ, որ դուք ձեր առաջ դրած ունեք որոշ մարտահրավերներ, եթե այսպես ասենք, մի քիչ խիստ է հնչում, բայց դուք անելիքներն էլ մի քիչ, չգիտեմ, երևի պարզ է հնչում, ուզեցի ավելի պաթետիկ ոչ տալ, որովհետև մի ամբողջ տարվա համար ենք խոսելու եւ շատ լուրջ ուրեմն գիտության եւ մարդաբանության մի հատվածի, ինչպիսին է օրինակ մանկական հոգեբանությունը, նաեւ մեծերի հոգեբանությունը, ծնողավարությունը, ինչու ոչ, ու ինչ եք դուրս բերել ձեզ համար։ Դուք որ հատվածների, որ անելիքների վրա եք հատկապես շեշտը դնելու, առաջնությունը տալու, ովքեր միգուցե եւ որ միջանձնային հարաբերություններն են գալու առաջին պլան։ Միգուցե դուք որոշել եք, որ վերջ բոլորին դնում ենք մի կողմ, միայն երեխայի վրա ենք կենտրոնանում։ Միգուցե որոշել եք, որ, չգիտեմ, մանկավարժների վրա ենք կենտրոնանում, կամ միգուցե մամայի վրա միայն, ինչ կասեք։ Ես ուղղակի այսպես պատահական դեպքեր նշեցի։ Եկեք ասեմ, որ իմ հաջողված այսպես ասեմ մասնագիտական փորձառությունը այնտեղ է որ հոգեվերլուծությունը ինձ թույլ տվեց աշխատել եւ երեխաների հետ եւ մեծահասակների հետ անցյալում երեխաների հետ եւ կարծում եմ դա շատ ավելի արդյունավետ է ինձ համար որովհետեւ միայն իմ կարծիքով եթե աշխատում ենք երեխաների հետ այստեղ կա ուսումնասիրության սահմանափակում եթե միայն աշխատում ենք մեծահասակի հետ եւս կա ուսումնասիրություն
ուսումնասիրության հոգեբանական դաշտի սահմանափակում, իսկ եթե աշխատում ենք բոլոր տարիքների մարդկանց հետ, այստեղ շատ ավելի հետաքրքիր եւ մեծ ծավալ է եւ մասնագիտական ներդրման եւ ուսումնասիրության, այնպես որ իհարկե ես շարունակելու եմ աշխատել եւ փոքրիկների հետ եւ տարական դասարանի երեխաների եւ դեռահասների եւ իրենց ծնողների եւ տատիկ-պապիկների բոլոր նրանց հետ իսկ ուսանողների ովքեր կրթություն, պրակտիկա են ստանալու։ Մենք պրակտիկա ենք արդեն 5 տարի, մեզ մոտ պրակտիկա են անցնում ուսանողները եւ այս կիրառելի դարձրած, մատչելի դարձրած հոգեվերլուծական դիրքորոշումները, եզրակացությունները, կանոնները, բանաձևերը ես փորձում եմ փոխանցել բոլորին, կլինի դա ծնող, կլինի մասնագետ, կլինի տարբեր ոլորտի մասնագետ, հա, այնպես որ սա եւս շարունակվելու է մյուս տարի եւ կարծում եմ ավելի արտահայտված մեծ այսպես հաճույքով նաև մեծ չասենք, հաճույքով պետք է ասեմ, որ շատ փոքրիկ երեխաների հետ նաև մենք մեր 5 տարվա աշխատանքով եւ նաև բանալի արդեն 8 տարի աշխատանքով շատ փոքրիկ երեխաների համար ապահով դաշտ մենք կարողացանք ստեղծել մասնագետների կողմից իրենց ավելի վստահ ուսումնասիրելու, ավելի ծնողի հետ համատեղ վստահ աշխատելու երեխաներին տարբեր հոգեբանական եւ առողջական խնդիրների մեջ օգնելու եւ այդ օգնելու դեպքում չհուսահատվելու, չգնալու այսպես պիտակավորված անհույս ճանապարհով, այլ հակառակը ընդունելով, որ բնությունից մեզ տրված է աշխատել երեխաներին կոփել երեխաների այն ներուժը, որը գուցե նաև տեսանելի չէ այս պահին, բայց արթնացնել, շատացնել, ուժեղացնել երեխաների համար, սա շատ փոքր երեխաների համար մենք կարողացանք ունենալ, ես այսպես ուշադիր լսում եմ, հավաքագրում եմ նաև, ինձ համար թե ինչպիսին է այդ դաշտը, կարող եմ ասել, որ բաց չէ, բայց հիմա խոցելի է դարձել տարական դասարանի այն երեխաների համար խնդիրը, թե ինչպես իրենց օգնել դպրոցում արտահայտված եւ հոգեբանական եւ որոշակի հոգեսոմատիկ խնդիրների դեպքում, որոնք դրանք դպրոց են հասել, օրինակ հոգեսոմատիկ խնդիրները։ Այո, իհարկե վախից ձևավորված վախից պաշտպանվելու առիթով ձևավորված հոգեսոմատիկ խնդիրները երեխաների մոտ, որոնց կարելի է անվանել սահմանային խնդիրներ, հա, սահմանային կոչվելով հոգեբանական, աշխատանքային, այսպես կոչված ֆունկցիոնալ խնդիրներ, որոնց չհասկանալու չկարողանալու օգնելու դեպքում երեխային բերել դեպի ապահով հոգեբանական ապահով դաշտ եւ այստեղ օգնելու մենք կարող ենք ունենալ բաց թողում եւ արտահայտված դեպի արդեն ֆիզիկական հիվանդությունը, պաշտպանություն եւ այս դեպքում իհարկե շատ ափսոս է լինում եւ շատ ավելի դժվար է լինում երեխայի հետ այդ արդեն ձևավորվող հիվանդությունից մեկ քայլ հետ գալ դեպի սահման, հետո սահմանում օգնել, բերել, թարգմանել, այո, նոր դնել ճիշտ գծերի վրա։ Տիկին Իսրայելյան մի հարց էլ, որը մենք այս տարի օրինակ ես իմ Facebook-յան հարթակում շատ եմ ծնողների հետ քննարկումներ կազմակերպում, առաջարկում հարցեր ձևակերպել, որոնք մենք քննարկում ենք ուղիղ եթերներում, այնտեղ շատ է հնչում հետևյալ միտքը, ձեր խոսքը հաճախ ուղում եք մամաներին, տատիկներին, դայակներին, արդյոք կշատանա եկող տարի ուղված խոսքը պապաներին, տղամարդկանց, ես գիտեմ, որ դուք շատ ցանկանում եք, որ տղամարդիկ ավելանան կրթական ոլորտում, դպրոցական, ահա, ես գիտեմ, որ սա ձեր էլի տեսլականի մեջ կա,
Եկեք վերցնենք մի պարզ իրավիճակ, շատ պարզ իրավիճակ, որը հաճախ է հանդիպում մեր ընտանիքներում, դա հայրիկի գերզբաղվածությունը աշխատանքային եւ քիչ շփումը երեխաների հետ։ Եվ այս դեպքում իրենց այն կարևոր դերը, որը ես իհարկե մնում եմ իմ բնությունից տրված հստակ սահմաններում, աղջիկ տղա դաստիարակության առումով եւ աղջիկների կյանքում որոշակի տարիքում գնահատող լինելը, իսկ տղաների դեպքում օրինակ լինելը հայր ծնողի կողմից բավականին թուլացել է, որովհետև նրանք շատ քիչ են հասցնում շփվել ընտանիքում երեխաների հետ, դեռահասների հետ եւ երբ ընտանիքի աշխատանքում մենք այդ ընտանիքի պատմությունը ուսումնասիրում ենք, շատ հաճախ ունենք այս հաստատումը, դե հայրիկը չի հասցնում, որովհետև շատ զբաղված է։ Ախր մայրիկներն էլ են, շատ զբաղված հիմա։ Հիմա ես պիտի շարունակեի ասելու։ Շուտ երկուսով շատ զբաղված են դառնում։ Այո, նաև հիմա շատ ունենք մայրիկներ, որոնք հաճույքով աշխատում են, հաճույքով իրենց աշխատանքում ունենալով հաջողություններ։ Այո, հանրօգուտ գործեր են կատարում իհարկե։ Որպես հասարակական անձ, բայց իհարկե այստեղ եւս առաջանում է այն խնդիրը, իրենց կողմից դրվող խնդիրը, իսկ ինչպես անենք, որ եւ երեխայի համար վստահ լինենք, անհանգիստ չլինենք եւ նաեւ երեխան հասցնի մեզ որպես ծնող ոչ միայն կասեմ շփման մեջ բավարարվի, այլ նաև իր սերը կարողանա զգալ, ցույց տալ եւ այստեղ իհարկե այս նոր մոտեցումը, որը կարծում եմ պետք է լինի ընտանիքների նկատմամբ, որովհետև հաճախ շատ աշխատող եւ բավականին հոգնած տուն եկող ծնողը թե ինքն իրեն ինչպիսին կզգա երեխայի հետ շփման մեջ եւս շատ կարեւոր է, որ այդ 2-3-4 ժամը, որի մեջ նաև մտնում է երեխայի հետ գուցե դասապատրաստումը, առողջության մասին հոգը, եւ էլի շատ ուրիշ կենցաղային խնդիրների հաղթահարումը, դա իրենք կարողանան անել ոչ մեղավորության, բարկության, անկարողության, այսպես որակներով, այլ կարողանան իրենց զգալ ազատ եւ որպես ծնող ոգևորված։ Ես փորձում եմ բառերը ընտրել այնպիսին, որ իրենք լինեն եւ հոգեբանական, եւ մատչելի, համել միտված դրական լուծման։ Կիրառելի, իհարկե, այո, կիրառելի, որ իրենք, այո, օգնեն կիրառելու։ Այնպես որ այստեղ դուք շատ ճիշտ ասեցիք, եւս ունեմ հստակ դիրքորոշում, որ հայրիկներին օգնելու համար այս դեպքում եւ ընտանիքներին օգնելու համար նորից պետք է հստակ մտածենք տղամարդ ուսուցիչների, երիտասարդ տղամարդ ուսուցիչների ներգրավման մասին, տարբեր այն կրթական ոլորտներ, որտեղ լինելու են երեխաները։ Բարեբախտաբար սպորտային Իհարկե, այո, արվեստագիտական, նկարչական, պարի ուսուցման կան եւ ես եւ երեխաների պատմություններով եւ իմ դիտարկումներով տեսնում եմ թե ինչ հաճույքով են երեխաները առավել եւս տղա երեխաները հաճախում այդպիսի խմբակներ արվեստի, սպորտի, մշակույթի, որտեղ իրենք այդ շփումը, այդ դրական օրինակը կարող են վայելել եւ կուզեմ շատ որ նաեւ դպրոցում դա լինի Իդեպ ասեմ, երբ ես Փարիզում ուսումնասիրում էի իրենց դպրոցները, տեսել եմ, թե ինչպես տարական ծրանի երեխաները, որոնք դուրս էին գալիս դասամիջոցներ անցկացնելու իրենց կամ դպրոցի տարածքում կամ կից այգիներում, անպայման իրենք դասարանը ուներ 2 ուսուցիչ, դա երիտասարդ էր եւ ուսուցչուհի, որոնք միասին երեխաների հետ կազմակերպում էին այդ ազատ ժամանցը։ Ներսի եւ դրսի, ինչպես ասում են։ Այո, եւ ներսի եւ դրսի։ Այնպես որ կարծում եմ
երիտասարդ տղա ուսուցիչներին պետք է եւ ոգևորենք եւ ամեն կերպ աջակցենք, որ իրենք ուսուցիչ այդ իրենց աշխատանքը, պաշտոնը, դիրքը դե գոնե համատեղ են։ Տիկին Իսրայելյան, այո։ Եվ վերջին 4 րոպեները մեզ մնացած պետք է խնդրեմ ձեզ հորդորել եկող տարում 2022-ին ծնողներին ինչից հրաժարվել, օրինակ, ինչ չանել ծնողավարության շրջանակներում, որոնք դուք հստակ միտված չեք համարում դեպի դրական լուծում եւ շատ կուզեիք, օրինակ, ահա այդ մշակույթը կամ այդ խոսքը կամ վարքի տարբերակը դուրս գար, որքան հնարավոր է հրաժարվեին մամա, պապաները դրանից։ 1-2 բան։ Շատ կիրառելի խնդրանք, ուղղակի խնդրանք, այո, խնդրանքի կարգով, այո։ Կարծում եմ իմ տարիքը, իմ մասնագիտությունը թույլ է տալիս, որ եթե ես խնդրեմ, դա չի նշանակում, որ ես թուլությամբ եմ դա անում, այլ հակառակը։ Ես ուշադրությամբ լսելու եմ որպես ծնող։ Իմ խնդրանքն է այն դեպքում, երբ դուք կզգաք, որ ինքներդ ձեզանից դժգոհ եք որպես ծնող, պետք չի դա արտացոլել երեխայի վրա, պետք չի դա ընտանիքում դարձնել այն խնդիրը, որ երեխաները չկարողանալով ձեզ հետ շփվել այն ժամերին, երբ դուք զբաղված եք աշխատանքով, նաև զգուշանան ձեզանից այն ժամանակ, երբ դուք տանն եք, որովհետև այստեղ այդ արտացոլումը շատ տեսանելի է ինձ համար, երբ նորից ինքն իրեն ծնողավարության մեջ լիարժեք չտեսնող, չզգացող ծնողը արագ բարկանում է ընտանիքի մյուս անդամների վրա, որոնք ըստ իրեն դառնում են դրա ապացույցը։ Սա ես չեմ ասում, որ իր մոտ գիտակցված է այդպիսի ծնողի, դա զգացմունքային դաշտում է, դրա համար ես դարձնում եմ դա գիտակցված բառերով ապահովված միտք, որ իրենք կարողանան դա տեսնելով, ժպիտով, իրենք իրենց ասեն, եթե ես դժգոհ եմ, որ չեմ կարողացել այս շփումը ապահովել իմ զավակի համար, ես հիմա հենց դա կանեմ իր հետ եւ ժամանակ չեմ ծախսի ինձ եւ իմ զավակին մեղադրելու։ Այլ հաճույքով վայել եմ րոպեն։ Իհարկե, ամեն րոպեն, երբ մենք միասին ենք։ Սա իմ ամենակարևոր խնդրանքն է, առաջարկն է, որը կուզեմ սկսվի նոր տարու այն արարողությունից, այն տոնից, որը մենք այսօր հաճախ եմ լսում, կազմակերպում ենք հենց երեխաների համար, դե լավ ենք անում, որ երեխաների համար այսօր հաճախ ենք ասում, որ մենք ավելի սթրեսված ենք, ավելի լուրջ խնդիրների մասին ենք մտածում, հետ պատերազմական, հետ պանդեմիկ, հիմա ալիքը մի քիչ նվազել է, բայց ասում են օմիկրոնն է մոտենում զանգերի եւ տոների հետ։ Ամեն դեպքում ու մենք մեր հույսը երեխաների համար լավ բան կազմակերպելն է իսկապես նվեր, տոն եւ այլն։ Իհարկե, միանշանակ, այնտեղ որտեղ մենք որոշում ենք, որ մեր ժամանակը նվիրելու ենք երեխաներին, իսկապես լիարժեք դա նվիրենք երեխաներին եւ կարողանանք իրենց հետ միասին այդ ժամերը դարձնել հոգեբանական վայելքի ժամանակ եւ կարողանանք բարձր դա հիշողության մեջ պահելով, պարբերաբար դրական գնահատելով եւ հիշել եւ կրկնել եւ այստեղ տեսնել ես եւ իմ երեխան այն ապահովությունը, որը թող մեզ ուղղորդի ամբողջ այս հաջորդ եկող տարին։ Սա իմ ցանկությունն է։ Շատ շնորհակալություն, ես միանում եմ ձեր ցանկությանը, շատ հետաքրքիր եւ արդյունավետ եթեր էր տարվա վերջին, ամփոփեցինք, հարգելի ծնողներ, եթե մեզ լսում եք, օգտվեք Տիկին Իսրայելյանի ուղղորդումներից, դրանք կիրառելի են, դրական լուծման միտված են, իսկ մենք կհանդիպենք արդեն եկող տարում։ Շնորհավոր, մոտակա տոներ Տիկին Իսրայելյան եւ ցտեսություն բոլորին։